Արվեստի դպրոցի հիմնարկելի առողջությունը տեղեր ունեցել մոտ 1 տարի առաջ։ Այն կառուցվում է Ամերիկա բնակ բարերար բժիշկ Հովանես Օյունջյանի ֆինանսական միջոցներով։ Հաստատությունը կրում է բարերարի քրոջ Վարդուհի Օյունջյանի անունը և նվիրված է նրա հիշատակին։ Դպրոցում կգործեն երգ, երաժշտության, պարի, գեղանկարչության, քանդակագործության, նաև բալետի խմբակներ։ Բալետի խմբակը, ի դեպ, Գյումրիում կլինի նորույթ։ Բարերար Հովանես Օյունջյանի կարծիքով Վարդուհի արվեստի դպրոցը կնպաստի Գյումրիում արվեստի զարգացմանը։ Գյումրին նախկին արդեն արվեստի կենտրոն է եղել, և երկրաշարժին հետո այդ արվեստը գործընծած է։ Հիմա նոր են պիտի սկսենք նույն արվեստը զարդարել, գեղեցկացնել, հաջողել։ Եռահարկ շինությունը նախատեսված է 400 աշակերտի համար։ Ուսուցումը կլինի ինչպես անվճար, այնպես էլ վճարովի հիմունքներով։ Ծախսերը կհոգա Օյունջյան հիմնադրամը։ Պրոգրամը, պրոյեկտը շատ խոշոր է, շատ մեծ է։ Բետությունը, չեմ գզավով բետությունը մաստանցի, ուղակի սեպական դուպոց պետի լավ, բոլոս ձախսերը մենք պետի ապահովենք։ Արվեստի դպրոցում կբացվեն որոշ աշխատատեղեր, իսկ ընդհանուր առմամբ ուսուցանող մասնագետների խնդիր է նկատվել։ Այսօր արդեն այդ խնդրի լուծման տարբերակներ կան։ Որոշ մասնագետներ կհրավիրվեն մայրաքաղաքից։ Բիտիկան Երևանին հոս գրնալալու կշերոս մնան հաջորդ օրերստան։ Խնդիրը այն է, որ բալետի ուսուցիչներ մենք Գյումրիում չունենք, և պետք է հոգ տանենք, որպեսի մայրաքաղաքից մենք հրավիրենք համապատասխան մասնագետների, և նրանք կան և մեր աշակերտներին ուսանեն։ Իսկ ինչ մնում է մյուս մասնագիտություններին, որ լինելու է Վարդուհի արվեստի դպրոցում, քանդակագործությունը, գեղանկարչությունը, երգը, պարը, երաժշտությունը, մենք փորձենք, որ համապատասխան լավ մասնագետներ Գյումրից հրավիրենք, որպեսզի նրանք նաև գործով ապահովենք նրանց Գյումրիում, և միայն մենք գրավիրենք այն մասնագետների մայրաքաղաքից, որոնք մենք Գյումրիում չենք ունենալու։ Հոկտեմբերին շենքը կհանձնվի շահագործման, իսկ ներկայում ընթանում են տանիքի կառուցապատման աշխատանքները։ Շինարարի խոսքերով նշված ժամանակահատվածում շինարարությունը կհասնեն ավարտին։ Պետք է ավարտենք եսկրոպեիս կրիշտեն կանում։ Արվեստի դպրոցի շինարարական նաև անհրաժեշտ գիտի ձեռքբերման աշխատանքների ներկա կլինի նաև բարերար Հովանես Օյունջյանը, ով Ամերիկայի միացյալ նահանգներից Գյումրի վերադարձել մի քանի օր առաջ։
եւ մնալու է մինչեւ դպրոցի բացումը։ Արվեստի դպրոցի բացման հանդիսավոր արարողությանը ներկա կգտնվի նաեւ բարերարի քրոջ Վարդուհի Օյունջյանի որդին։ Անիմա Քրչյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։